Բարի լույս բոլորին, ATV-ի եթերում շարունակում ենք առաջին ծրագիրը, հյուրերը տաղավարում են, սիրով ներկայացնենք։ Այո, խոսելու ենք եւս մի պրեմիերայի մասին, խոսելու ենք եւս մի շատ կարևոր իրադարձության մասին, էլի ֆիլմ, որը այս անգամ ներկայացվել է էլի մեր հեռուստադիտողի համար, մեր հանրության համար եւ կարծում եմ, որ արժանի է, որպեսզի բոլորս գնանք ու դիտենք, քանի որ այնտեղ խոսում եմ մի թեմայի մասին, որը մեզ համար շատ կարևոր է։ Ինչն է, ինչի մասին է, կխոսենք մեր հյուրերի հետ։ Խոսքը Իմ խաչը ֆիլմի մասին է, պրոդյուսերն է Վալերի Սարյանը, պրոդյուսեր Հրաչ Մեսրոպյան, դերասան Երո Մուրյան, դերասան Ալեքսանդր Խաչատրյան եւ կաստինգ ռեժիսոր Օֆելիա Աստվածատրյան։ Կաստինգ ռեժիսորի հետ մենք հետո առանձին խոսակցություն կունենանք։ Հիմա բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև լույս, շատ լավ։ Շատ լավ։ Խոսենք ֆիլմի մասին։ Պրեմիերան արդեն կայացավ, կինոթատրոններում արդեն հանդիսատեսը կարող է հանգիստ գնալ ու դիտել։ Ինչի մասին է ֆիլմը, ինչ էր ինձ ներկայացնում եւ ամենակարևոր թեման, որ ֆիլմում կա ու ստիպում է բոլորիս, որպեսզի մենք գնանք ու դիտենք այդ ֆիլմը։ Ո՞վ է սկսում։ Պապարյան։ Ֆիլմը, ինչպես արդեն բոլորս գիտենք, Ղարաբաղյան ազատագրական պայքարի տարիներին, 91-92 թվականներին կատարվող գործողությունների մասին է, ներկայացնում է այդ ժամանակահատվածում տարբեր մասնագիտությունների մարդկանց, ովքեր զենքը վերցրեցին եւ իրենց մասնակցությունն ունեցան այդ պայքարին երոնք շարունակի սիրով։ Ես ֆիլմում առնվորում եմ Ժակին, ֆրանսիացի բժիշկ, որը գործողված է Բաքվում և փորձելով փրկել մի հայ ընտանիքի, հայտնվում է հայկական կողմում, որտեղ ֆիլմի սցենարը երևի չպատմեմ, որ նայել է հետաքրքիր։ Այո, հրաշալի է գինը նայելու, այտենց շատ հետաքրքիր։ Շնորհակալություն, հաջողություն։ Անցյալը ցույց է տալիս փորձը, մեծ սիրով սկսում է պատմել։ Վալերին դիալոգներով։ Չէ, պետք է սցենարը հասկացնի։ Վալերի ներկայությունը զգացի։ Ստոպ տվեց։ Հիշեցի, որ պետք է ստոպ տամ։ Բայց շատ հետաքրքիր միտք կներ, երբ որ ճիշտ հրաչը դուրս եկավ այդ ֆորմատ, ամեն մեկը մի նախադասությամբ ներկայացրեց ինչի մասին է ֆիլմը, համ էլ տեսնենք ամեն մեկ ինչ ձև է այդ ֆիլմը պատկերացնում։ Դե եկեք սկսենք դեզանից, քանի որ դուք սկսեցիք այդ միտքը արտահայտել, խնդրեմ։ Շնորհակալություն։ Այո, դա շատ դուր եկա։ Ես կարծում եմ, որ մեր ֆիլմը սիրո մասին է, իրական արժեքների մասին է եւ մարդ մնալու մասին է։ Պարոն Խաչատրյան, ես կշարունակեմ ու կավելացնեմ, որ շատ կարևոր բան ասես Հարեն, որովհետև մարդ մնալը նույնիսկ ամենածանր իրավիճակում շատ կարևոր է, որովհետև մարդը դրսևորիզուր չեն, որ պատերազմական ֆիլմեր են նկարում, որովհետև պատերազմը էքստրիմ է եւ մարդը ծաղկում է պատերազմի ժամանակ եւ լավ կողմերը եւ ամենա ստորին մարդկային տեսակները։ Ֆիլմը իսկապես սիրո մասին է, ֆիլմը սիրո մասին է, հայրենիքի նկատմամբ սիրո մասին է, միմյանց նկատմամբ եւ ամենակարևորը մարդասիրության մասին է ֆիլմը։ Ես կարծում եմ, որ դա բավական մեծ արժեքներ են, կայուն արժեքներ են, որոնք միշտ պակասում են, միշտ դեֆիցիտի մեջ են։ Նկարումների մեկն էր կտրվել 2014 թվականին, այսինքն գրեթե 5 տարի շարունակվել է կամ ինտերվալներ են եղել, ինչ է տեղի ունեցել։ 3 տարի շարունակ նկարահանվել է, 2 տարի տեղի ունեցել հետարտադրական աշխատանքները։ 14-ից 16 թվականների նկարումները իրականացան, 16-ից արդեն մինչ 19 թվականը հետարտադրական պրոցեսն էր, երաշտություն, գունաշտքում, post-production, այսպես, որտեղ մենք մեր առաջ խնդիր ենք դրել, որ պետքա լինի բարձր մակարդակի վրա, չունենք այն խնդիրը, որ պետքա շտապ ավարտենք եւ էկրան բարձրացնենք, այլ խնդիր ունենք իրան մաքսիմալ որակով ներկայացնել, դրա համար գործողությունները կատարվեցին Մոսկվայում, Մոսֆիլմում 5-1 ձայնի համադրումը եւ արդեն բնականաբար նման մասշտաբային ֆիլմերը շատ դժվար է նկարանալ, քանի որ տեխնիկա, զինամթերք եւ այլն, պիրատեխնիկա, պայթյուններ, սա այս ամենը իրականացնելը իրականացրել են դե բնականաբար պրոֆեսիոնալ թիմ։ Հա։
դժվար էր, դժվար չէր եղանակային պայմաններ, այսքան ֆորս մաժոր տարբերակներ եղան, որովհետև լինում է, որ քանի որ մնացել է վերջին պիրատեխնիկան, մի դուբլի հնարավորություն ունենք ու վերջ, ճիշտ կանեք, մի խոսքով, սենց ֆորս մաժորներ լինում են։ Կան այնպես բաներ, թե ամեն ինչ ընկնում էր հարթ ու բնականաբար մենք փորձ մեծ չունենք նմանատիպ ֆիլմերի, պատրաստ չենք։ Լինում էին կադրեր, որտեղ մեկ դուբլի հնարավորություն կա ընդամենը, որովհետև դա վերականգնել ուղղակի անհնար է, եթե ունենք դեկորացիա պատրաստած, որը պետք է պայթեցնենք, բնականաբար դա պայթելու էր մեկ անգամ, ոչ թե կար այդ դեկորացիայի մի քանի օրինակները։ Տանգերի շարասյուն, որը եթե կրկին դուբլ, դա նշանակում է, որ դա հաջորդ օրը հնարավոր կլինի իրականացնել, որտեղ այդ տանգերը եղել է այստեղ Հայաստանում ամբողջը։ Նկարահանումները կատարվել են Հայաստանում, Հայաստանի տարածքում, Արցախում, նաև Մոսկվայում։ Բայց եթե ավելի մի քիչ ուրախացնելու համար, քանի որ անկախ ամենից կինոն շատ լուրջ է, եկեք մի քիչ էլ ուրախացնենք։ Մենք ունեցել ենք շատ հետաքրքիր ինչ որ արմավ ծիծաղելի նկարանման օրեր, մենք ունեցել ենք նկարաններ Արարատի պոլիգոններում, որտեղ շատ-շատ ահավոր էին անցնում նկարանները, երոն կփաստի, որովհետև նախ շատ ցուրտ էր, հետո անձրևներ, հետո այդ անձրևներից կավահող, որը ամբողջությամբ դժվար անցանելի էր, եւ տեխնիկական անձնակազմի համար, եւ մոծակներ, այո, մեր դերասանուհին գիշերային նկարահանում ունեինք ու լուսարձակները, քանի որ պահել էին դերասանուհու վրա, մենք հիշում ենք, հետո հաջորդ օրը դերասանուհու դեմքը քիչ ուռում էր ու ինքը մի քիչ դեֆորմացում էր գնալով։ Նարինկայի մասին եք խոսում։ Այո, շատ ցավում ենք, որ Նարինկան հիմա մեզ հետ չի, որովհետև գաստրոլների է, բայց հուսով ենք շուտ կմիանա։ Շատ է, մենք ունենք փոքրիկ, այո, նյութ, դիտենք, որից հետո վերադառնանք ու նորից շարունակենք մեր զրույցը, խնդրեմ։ Այս հանտեր պատերազմը երբ պիտի վերջանա։ Պատերազմը նոր է սկսել։ Խաղաղությունը ստեղծվում է պատերազմով։ За последнюю неделю она убила 80 наших солдат. Стреляет без промаха. Ты кто? Я врач, я из Франции. Пасторем ոչ մի փաստաթուղթ չունի։ Рассказывай всё с самого начала, а то я тебя пристрелю. Я вывезу их. Если наши поймают, убьют. А где Амон? Вам другого передаю. На Анджелю тебя на парочку. Ты сиди. Это наша война. Крак! Կռիվ, կյանքի և արժանապատվության համար. Взяв крест, я не предполагал, какую судьбу он мне предначертал. Պատերազմ, որը խաչեց մարդկային ճակատագրեր։ Это война, Жак Джан. Война всего народа. И не имеет никакого значения, сколько тебе лет. Мужчина ты или женщина. Потому что вопрос стоит так. Быть нам армянам или не быть? Ахтел ենք պատերազմը, բայց չկա խաղաղություն. Սոնա! Ժակ! Իմ խաչը, հոկտեմբերի 4-ից բոլոր կինոթատրոններում։ Իմ խաչը, երաժշտական ֆիլմը հոկտեմբերի 4-ից Հայաստանի բոլոր մեծ էկրաններին է, խոսում ենք ֆիլմի ստեղծագործական թիմի հետ եւ անդրադառնանք մեր ֆրանսիայի դերասանին։ Երբ մենք գիտենք, որ դու գրավիրված ես այնտեղից, իրականում հենց կարդացի ինֆոն, իսկ մեր պիտի գա կարդալ, խոսենք բոնժուր, սիլակոստեկոլի, մենք դիեֆոց ծնվել եմ Հայաստանում։ Բայց չէ, մեզ մի քիչ պատմեք, ինչ ստացվեց։ Ծնվել եմ Հայաստանում, 12 տարուց ավել է, որ բնակվում եմ Ֆրանսիայում։ Սովորել եմ այնտեղի թատերական դպրոցում, այնուհետև կատարել եմ գործվել ամերիկյան տարբեր վարպետների հետ։ Շատ ուրախացա, երբ ստացա այս ֆիլմում նկարահանվելու առաջարկը։ Ինձ շատ հետաքրքրեց թե թեման, որը շատ ակտուալ է իմ կարծիքով, թե այս դերի վրա աշխատելը։ Հենց մի անգամից ինձ գրավեց այդ դերի կոմպլեքս բառոնս կարելի ասել։ Ամբողջականությունը շատ բարդ լինելը, որովհետև ես կարծում եմ, ինչքան շատ են կերպարի ներքին հոգեբանական կոնֆլիկտներն ու կերպարի առաջ եկող խոչընդոտները, այնքան ավելի հետաքրքիր է դերը։ Ներքին կոնֆլիկտները ասելով, ես պատկերացնում եմ այդ բոլոր տիպի ֆոբիաներ, կոմպլեքսներ, մանկությունից մինչև հիմա ունեցած տրավմաներ, այն ամենը, ինչ մեզ դարձնում է այնպիսին, ինչպիսին մենք կանք,
քանի որ մենք այդ ամենի հիման վրա ենք արձագանքում է շուրջ տեղի ունեցող իրադարձություններին ու այդ տեսակետից Ժակի ու Սոնայի կերպարները շատ հագեցած են այդ ներքին կոնֆլիկտներով ու իրենց առաջ ունեցած փորձություններով ու ինձ դրա համար շատ հետաքրքրեց այդ կերպարի վրա աշխատելն ու մարմնավորելը նաև ինձ շատ գրավեց այն որ Ժակը իմ հակապատկերն է ես ինքս ծնվել եմ Հայաստանում ծառայել հայկական բանակում տեղյակ եմ Ղարաբաղյան պատերազմին խոսում եմ հայերեն ռուսերեն անցել եմ անտարում գոյատևելու ստաժ այսինքն մարմնավորել մեկին որը չի հասկանում հայերեն ունենալ այդ երանգը կադրում որ դու չես հասկանում հայերեն խոսում ես ֆրանսիական ակցենտով նոր ես բացահայտում այդ բոլոր պատմությունները Ղարաբաղին Ղարաբաղցիներին հայերին տարբեր մասնագիտության մարդկանց կաշկանդված ես նաև քո անփորձ լինելու պատճառով Այդ ամենը ինձ շատ հետաքրքիր էր ու աշխատելու համար շատ մեծ ոգևորություն առաջացրեց։ Ու կներեք ընդհատեմ, ուրեմն Երևանը ինչ էր արել։ Մենք ունեինք Երևանը պետք է ֆիլմում խոսեր ռուսերեն, ֆրանսիացու ակցենտով, բայց ինքը շատ լավ խոսում է ռուսերեն, որովհետև ի վերջո հայ է, հայերը ավանդնում առանց ակցենտ են խոսում։ Դա կամ հայկական ակցենտով։ Դա կարող է հայկական ակցենտով, բայց ստացվել էր այնպես, որ մենք շատ լավ հիշում ենք, երբ որ Թինչունիկի հետ կապված աշխատանքներ են արվում Ռուսաստանում, այդ ձայնային ռեժիսորը ասաց, որ Ես մի բան չեմ կարողանում հասկանալ, ձեր ֆրանսիացի դերասանը, ես լսում եմ կադրից դուրս ինքը ճիշտ ռուսերն է խոսում մաքուր, բայց կադրում ո՞նց է ակցենտով։ Հաճո՞ ի՞նչ է կատարվում, ասցենք չէ, ուղղակի դուք չգիտեք, որ ինքը պրոստա հայ է։ Ու հատուկ աշխատել թող աշխատանքի մասին պատմի, ինչ վերաբերում։ Ես աշխատելա ոչին ավելի բնորոշա, որ անգամ կադրերի արանքում ես ֆրանսերեն ակցենտով խոսամ։ Ուղղակի զգացի ստեղից մի քիչ գժի տեղ էին դնում։ Այ Եվրոպայում ամերիկանում տենց էլ կան է, ասենք, հենց այդ ձևով կշարունակեի կյանքում էլ խոսել։ Չէ, բայց դուք այնպեսի դերասանական կազմի հետ եք աշխատում, որ հաստատ ձեզ գժի տեղ չեն դնում։ Դե, բացի դերասանական կազմից կա։ Շարունակում ենք։ Այո, Իմ խաչը ֆիլմի մասին եւ ես ուզում եմ մի հարց տամ ձեզ, հա։ Սա մեր կռիվն է հանուն պատմական արդարության։ Սա է գլխավոր ասելիքը։ Քանի որ մենք նկարել ենք ֆիլմ, որտեղ պատմական իրադարձություններ են կատարվում, անկախ նրանից մեջը կա հորինված թեմա, սիրո պատմություն կամ չգիտեմ, գեղարվեստական որևիցեից, որը միշտ լինում է նմանատիպ ֆիլմերում, բայց մենք չենք կարող շեղվել պատմական իրողություններից, որոնք արդեն կատարվել են։ Այ այս գիծը ինչպես եք պահել, որովհետև շատ անգամ երբ որ նկարահանվում են նման տեսակ ֆիլմեր, միշտ հակառակ կողմից հնչում են արդեն կոմենտներ, սխալ են, խեղաթուրել են պատմությունը, մենք սա չենք արել, մենք նա ենք արել եւ այլն եւ այլն։ Ու հետո մենք ասում ենք, որ դա համապատասխան ենք պատմաբանների հետ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այ ինչպես է կարողացել այս սիրո պատմությունը, որը կա ֆիլմում, համատեղել իսկ իրական տեղի ունեցած պատմական իրադարձությունների հետ։ Խոսում է 90-ականների պատերազմի մասին, որը արդեն եղել է, այսինքն չեն կարող հորինել որևիցե։ Ներողություն խնդրելով թույլ տվեք անցնեմ ռուսերեն։ Լեզվին, օքեյ, спасибо. Так, уже пропаганда русского языка была. В действительности, я думаю, что тезисов или слоганов в этом фильме три, не один, по мне. Я свою версию сейчас озвучу. Это война во имя справедливости, это нет войны, нет мира. Это тоже наш, да? Основной тезис. И, собственно говоря, наверное, третье, о котором можно говорить, это касательно того, что война – это плохо. В действительности, вот мы сейчас до этого, когда говорили, и говорили о том, что вот как снимали, там какие были возможности все-таки, очень сложно было воссоздать эпоху. Эта война у нас в памяти еще очень свежа, то есть мы помним такое ощущение, что это было вчера, но в действительности прошла эпоха. Новое поколение, новые дети родились. Есть дети, которые, собственно говоря, слышат об этой войне уже от старшего поколения. То есть они не были свидетелями и участниками. И очень важно было в этой картине сохранить человеческое лицо. Когда мы говорим о любви, мы говорим о том, что наш французский герой пытается сделать все возможное, чтобы реанимировать человека в нашей главной героине. И, собственно говоря, искренность его отношения к ней, искренность его оценки ситуации, собственно говоря, и добивается результата, и в ней просыпается женщина. Женщина, внутри которой еще живет такое чувство, великое чувство, как чувство любви. Наш герой, который художник, который едет в автомобиле и рассказывает Жаку про то, как прекрасна эта страна, как прекрасна земля Арцахская,
Я обещаю ему показать Армению с другой стороны, ровно тогда, когда эта война закончится. В своем герое он тоже олицетворяет человека, в котором жив человек. То есть, понимаете, он не озлоблен, он мог бы в этой ситуации, в этом диалоге говорить о плохом, о негативном. Он же наоборот пытается найти что-то хорошее, нечто красивое, цветное, в красках, и для того, чтобы вот это вот все преподнести. Очень важно, знаете, что по мне, говорить о том, что мы сегодня в правильном месте находимся, находясь в вашей студии. Что я хочу сказать? Мое предположение, как человека, собственно говоря, из телевизионной сферы, что аудитория вашего канала, она молодая. Я не исключаю о том, что смотрит и старшее поколение, но в целом это молодая аудитория. И старшее поколение, которое слышало, было участником или знает об этой войне все, оно, я не сомневаюсь, что пойдет и посмотрит этот фильм. Наша задача, чтобы молодые ребята пошли это посмотрели. Пошли, посмотрели и пережили бы то, что пришлось пережить их родителям, старшему поколению, и понимали бы, что такое в любой ситуации оставаться человеком. Мне кажется, очень важно... Ты помните, как в фильме, сейчас я немного попытаюсь отшутиться в этом приключении Шурика, когда говорит «надо, Федя, надо». Вот это тот случай, когда надо, потому что в нашей картине социальный подтекст занимает очень важную роль. Это не просто военная драма и не просто воспитательное кино. В первую очередь это кино про то, как нужно оставаться человеком. А для того, чтобы это знать, нужно это пойти и посмотреть. Я так уже по-продюсерски завершил. Супер спичер, Саинч, хоть смеяно, что такого не спецацент. Я вам хочу сказать, что парень хочет, чтобы Микиш дук мне спать, мы дзеркер пари масин, дзер вай верим на римасин, это фильм. Микир пар мас масин, а ты нам не часовец. Алвеста гет, вора мидзеркум, версина мидзеркум, зенка, дурса якир пашмалу, артарусюна пашмалу, март кайнуцюна. Մարդուն եւ իր հայրենիք երաշխիքը եւ ճիշտ ասած մեր պրոդյուսերը մարդ, որը քիչ արածել, մարդ, որը ամենակարևորը հանուն ինչ որ բանի է կռվում, հանուն ինչ որ բանի է ոտքի երեր զենք վերցրել ձեռքը եւ ոչ թե ընդդեմ ինչ որ բանի։ Սա շատ կարևոր է իմ կարծիքով, որովհետեւ երբ որ դու ինչ-որ բան դեմ ես, դու չարանում ես, սկսում ես չարանալ եւ ամբողջ շրջապատը տա չար եւ չարությամբ շնչում։ Իսկ այս դեպքում հանուն ինչ-որ բանի դու պայքարում ես, դու լավն ես սփրում քո շուրջ բարին եւ մարդասիրությունը։ Ես կարծում եմ, որ այդ փոքր դերի մեջ կա շատ մեծ ասելիք եւ միսա եւ չկա դա փոքր դեր, մեծ դեր կա, թե ինչ ես դու ուզում ասել, ինչ է քո մղումը, քո մարդկանց ասելը ինչ է, սա է այս թվում կարևոր եւ չչարանալը նույնիսկ պատերազմի ժամանակ։ Եվ որքանով է հեշտ տրվել ձեզ ձեր ու կերպարի նույնականացումը, հա, որ դա իրենք ինչ երբ որ մոտա քո էությանը, այն ինչի մասին դու խոսում ես, ես չեմ կարծում, որ կա մեծ սահման, կա ծանր սահման, որը պետք է անցնես։ Չէ, ինձ համար շատ մոտիկ էր կերպարը, շատ մոտ էր իմ էությանը եւ ես առանձնապես ծանրություն չեմ զգացել այդ խաղալու համար եւ սա էլ է մեր էությունը եւ մեր խաչը։ Երևի թե այդ բարությունը մեզ միշտ չի որ իհոգուտ աշխատել, բայց միևնույնը մենք մնացել ենք բարի ու չենք չարացել, շատ կարևոր է։ Ֆիլմ ներկայացվում է 90-ականները, դերակատարների զգալի հատված ներկայանում են այսօրվա սերունդը, հա, ինձ հետաքրքիր է, արդյոք եղել են դրանց պատմվել է, թե ինչ եղել, որտեվ այն ինչ եղավ 90-ականներին, ցավոք սրտի այսօր կա տեղի ունեմ նրա շարունակությունը, կարելի ասել։ Սերունդը, որի խաղում է ֆիլմում, երիտասարդների մասին է խոսքը, ինչպես նշեցիք դուք, Վալերի, այդ ժամանակ շատ փոքր են եղել, կամ շատերը դեռ հլը ծնվածել չեն եղել, ու այսինքն հիմա իրենք ներկայացնում են մի ժամանակահատված,
որը շատ անցյալում չէր, բայց որի մասին իրենք հիմա տեղյակ չեն կամ լսել են հիմա արդեն պատմություններից եւ խոսակցություններից, բայց ներկայացնում է այդ շրջանի կերպարներին։ Ինչպես եղել նրանց ճանոթացում այդ ամենի չէ՞, որպեսզի ճիշտ ներկայացվի, որովհետեւ այդ ժամանակ կռիվը պայքարը բոլորինն էր։ Գիտեք, ես եթե թույլ կտաք ասեմ, որ քանի որ մեր ռեժիսորը Շավար Շուվարթանյան այդ թվերին վավերագրել է ամբողջ պատերազմը, երևի թե շատ օգնում էր նկարանման հրապարակում իր հետ աշխատանքը, որովհետև թե Նարին են մեր գլխավոր դերասանուհին, թե շատ ուրիշները նշում էին, որ այդ մարդու պատմածից երևում է, որ մարդը պատմում է ճիշտ, պատմում է այն, ինչ կա, ինչ տեսել է։ Ու երևի թե դա փոխանցվում էր նաև երիտասարդներին, օրինակ Արեգին Գալոյան, որ կարողանար ճիշտ մատուցել են ամենը, ինչ որ պետք էր։ Իսկ եթե թույլ կտաք, շատ կուզեմ հավելեմ պարոն Խաչատրյանին, որովհետև մեր ֆիլմում շատ մեծ դերասանական կազմ ենք ունեցել, մասնագիտությամբ 60 դերասան նկարահանվել ֆիլմում, եւ ինչն է շատ կարեւոր, որ այնպես նշեց պարոն Խաչատրյանը, չեն եղել փոքր դերեր, եղել են հավաքական կերպարներ, այսինքն ամեն կերպար ունեցել է իր դիպուկ, ճիշտ ասելիքը ֆիլմում։ Չեմ կարող չնշել օրինակ Արմենին Մարգարյան, ով պետք է խաղար Շավարշին Վարդանյան եւ առհասարակ բոլոր օպերատորներին, բոլոր լրագրողներին, ովքեր այդ ժամանակ եղել են պատերազմում։ Ու ինչն էլ շատ կարևոր, որ երևի թե Արմենի համար բավականին դժվար պետք է լիներ, որովհետեւ հենց տաղավարում Շավարշն էր Վարդանյանի ինչ որ առումով, այսինքն պատասխանատվությունը մեծ էր։ Բոլոր բժիշկներին ու մարմնավորել է Հովակը Գալոյան, բոլոր բժիշկներին, ովքեր որ այդ ժամանակ մարտի դաշտում փորձել են անեն հնարավորինս ամեն ինչ կարողանալու համար ավելի շատ կյանքեր փրկելու, այսինքն շատ-շատ հավաքական կերպարներ են ունեցել, որոնք միգուցե հանդիսատեսը նայի ու մտածի, թե փոքր դեր է կամ եւ այլն, բայց այստեղ խնդիրը դերի մեծությունը չէ, այլ ասելիքն է, ու մեր դերասանները դա միանշանակ գերազանց են արել, կարծում եմ, թող գնան դատեն, դատելու մի քիչ կոպիտ են իհարկե։ Овджан, позволь мне вернуться именно к вопросу. Просто не могу эту вставку не сделать и не откомментировать. Касательно вашего вопроса, очень актуальный вопрос вы подняли, потому что я уже третий-четвертый день после премьеры неустанно это повторяю. Очень интересную эпоху мы сейчас с вами проживаем. Знаете, на Востоке есть такое страшное пожелание, говорит, чтобы жить тебе в эпоху перемен. Вот мы сейчас с вами проживаем эту эпоху перемен. Как это ни странно для меня, по крайней мере, я думаю, для многих людей, сейчас история так легко переписывается. Так легко. То есть вот стирают, переписывают. Вот как наш режиссер Шаваш Вартанян говорит, рассказывая историю, как он писал сценарий, говорит, я использовал карандаш, и, чтобы бумагу беречь. Говорит, я когда карандашом неправильно писал, потом резинкой это стирал, потом опять дальше продолжал писать. Но он писал то, что он видел, очевидцем чего он был, да? А в нашем случае как-то вот у меня такое ощущение, вот такая параллель, что, знаете, историю так же легко сейчас стирают резинкой, переписывают, стирают, переписывают. И очень важно, чтобы новое поколение зафиксировало бы эту историю. Потому что завтра будет совершенно другая трактовка. Знаете, когда сегодня кто-то встает и громко кричит, что «А кто сказал, что Ереван – это столица Армении?» Я сейчас не хочу политизировать наш эфир, наверное, было бы неправильно, да? Но это пропагандирует, это сеет и это прививает поколению, которое растет там в соседней нашей стране. И также будет это делать касательно войны, касательно нашей истории. Поэтому здесь очень важный момент – передача этой эпохи максимально достоверна, этих фактов максимально достоверно. Да, Валерий, քանի որ ձեր գործունեությունը մեծամասնությամբ նաև կատարվում է Ռուսաստանի Դաշնությունում, ինձ հետաքրքիր է, ֆիլմը այնպիսի իրադարձությունների մասին է, որի հակառակ կողմի մի զգալի հատված ապրում է հենց այնտեղ։ Արդյոք ֆիլմը կունենա հնարավորություն ռուսական էկրաններին բարձրանալու, որովհետև հիմա վերջին շրջանում շատ ենք հավ նկարում Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, բայց այնտեղ ես համոզված եմ, դա մեծ աղմուկ կհանի, հատկապես հակառակ կողմից, որովհետև դե բնականաբար ինչը նրանց դեռ չի տալի, նրանց համար դա սխալ է եւ սուտ։ Я вас услышал, но, к сожалению, в ответе на ваш вопрос есть еще вторая сторона, о которой тоже нужно говорить. Кино по своей сути это все-таки сегодня коммерческое явление. То есть, если мы говорим о обратной стороне, то есть или говорим о наших соседях, о возможном сопротивлении, то они это уже начали проявлять в момент, когда мы только-только запускали проект. То есть они реально начали ставить палки в колеса. То есть там очень много интриг, о которых можно говорить час-два, как они третью сторону копродукции вытащили из проекта, сумели это сделать, это болгарская сторона, причем я не обвиняю наших коллег, ну, были вынуждены уйти, да. Теперь, что касается России, что касается проката, я почему сказал, что есть все-таки коммерческая сторона.
эта история, она все-таки больше армянская. То есть она больше интересна армянскому зрителю. Наша задача, моя задача и задача Горяча, безусловно, максимально популяризировать нашу историю, показывая ее на разных кинофестивалях и имея возможный прокат. Но прокат в нашем случае, я думаю, что скорее он будет ограничен. То есть говорить о массовом прокате, что картина выйдет на 500, на 600 экранов. 3 миллиона хайя апрумима в Русастану. Я думаю, что 3 миллиона армян, часть из них это посмотрит в прокате, а часть из них абсолютно точно найдет способ, как посмотреть картину. Моя задача, как армянина, который вырос в России и имеет абсолютно точно русское воспитание, русскую культуру, донести нашу историю русскому зрителю. Для меня сверхзадача, чтобы наше кино посмотрели бы не армяне за пределами, потому что наши армяне абсолютно точно посмотрят. Потому что эта тема, она сама по себе уже интересна, чтобы найти, потом, я не знаю, где-то там через интернет, через какие-то ресурсы прийти в кинотеатр. Я имею в виду, спустя даже полгода все равно армян будет желание найти и посмотреть. А нам надо постараться максимально, чтобы эту историю посмотрели французы, русские, американцы. Ուրեմն պիտի պատրաստ լինեք հակառակ կողմի բոյկոտին, երբ որ արդեն բարձրանա էկրաններ հենց այնտեղ։ Սուտեք, սխալ եք նկարել, հայերը նորից պատմությունը իրանց օգտին են գրել եւ այն։ Մենք նկարահանման օրվանից դրան պատրաստ ենք։ Ну, у нас есть кадры документальные, ребят, это очень важно. Но в этом случае я всегда люблю говорить, всегда готов. Քանի տարի մենք այդ կռիվն ենք տալիս, որ մենք Հանուն պատմական արդարություն։ 100 տարվանը չեն կարողանում ապացուցել, երբ որ այնտեղից էլ կան պատմական կադրեր։ Մի խոսքով, մենք միշտ պայքարում ենք, սա մեր կռիվն է, մեր պատմությունը, մեր խաչն է։ Այո, մեր խաչն է, ինչպես ասում են։ Շնորհակալություն ձեզ։ Տա աստված շատ երկար ճանապարհ ֆիլմին, Հայաստանի սահմաններից դուրս ու թող բոլորը տեսնեն, որ մենք միշտ պատրաստ ենք պայքարի։ Այ հենց այդ դարձավ հիմք, որ մի քանի տարի առաջ բոլոր հայերը հավաքվեցին, երիտասարդները եկան ու ամուր պահեցին հողը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ լավոր։ Անպայման գնացեք ֆիլմը դիտելու։ Հա, հետո մի հատ խոսակցություն կունենանք օֆելիայի հետ։ Սա 2016 թվականն է։ Անպայման գրում ենք։ Հասկան ֆիլմը դիտելու։ Լավ։ Իհեցեցնենք, որ մեր տարօրինակ այն իմ խաչը գերեզմանական ֆիլմի ստեղծագործական անձնակազմը, իսկ մենք առաջին ծրագիրը շարունակում ենք այս պահին։ Գովազդից հետո։